Ես մտածում էի, որ ավելի շատ խոս պետք է գնա, թե ինչու է փակվել Բերձորի միջանցքը և ինչպես պետք է բացվի Բերձորի միջանցքը, բայց մյուս կողմից ուրախել եմ նաև, որ ամեն ինչ դիտվում է ընդհանուր գլոբալ իրականության մեջ և ինչպես ասվեց այս Բերձորի միջանցքի փակ լինելը ընդհանուր մեր դժբախտության կատաստրոֆիկ վիճակի մեկ բաղադրիչն է։ Եվ ինչպես պարոն Սահակյանը նշեց, այո, Լաչինի միջանցքը, Բերձորի միջանցքը միշտ եղել է հաղթաթուղթ Ադրբեջանի ձեռքին և հիմա էլ շարունակում է մնալ մեր տգարության, մեր թուլության և մեր ապիկարության, ես մեր եմ ասում, որովհետև ցավոք, բոլորն էլ մերոնք են։ Ես չեմ ուզում գցել իմ վրայից այդ պատասխանատվության բեռը և ասել, որ միայն իշխանության մեղքն է, որովհետև իշխանությունն էլ է ցավոք մերը։ Եվ այդ հաղթաթուղթը, այո, մեր ապիկարության պատճառով այսօր Ադրբեջանը օգտագործում է, շատ ճիշտ ասվեց, ռազմական նկատառումներով և ռազմական ձևով և ռազմական քաղաքականությամբ։ Այո, հումանիտար լինելուց բացի, այո, սա ռազմական լրջագույն հարց է լուծում Ադրբեջանը, և ես պարզապես ամոթով, իրապես ամոթով նայում եմ Ադրբեջանի և Թուրքիայի միացյալ քաղաքականությանը և ամաչում եմ, թե ինչ գրագետ են գործում Ադրբեջանը և Թուրքիան միասին, գրագետ են գործում տասնամյակներ շարունակ, իսկ մենք ապիկար, անտրամաբանական միջոցներով փորձում ենք դրա դեմն առնել և տարուբերվում ենք, այստեղ ես ուզում եմ անդրադառնալ իմ մտածումի մեջ այդ ախտորոշմանը, և մենք տարուբերվում ենք առավելապաշտության և նվազապաշտության միջև, մաքսիմալիզմի և մինիմալիզմի։ Սկսում ենք պայքար-պայքար միջև վերջից և հասնում ենք այսօր, ինչպես պարոն Արսենյանը ներգայացրեց, ծայրահեղ մինիմալիզմի, այսինքն 120,000-ին տանկ և 29,800 քառակուսի վրա 3 միլիոնը թրգենք։ Սա ծայրահեղ մինիմալիստական մոտեցումն է, բայց ինչպես ուրիշ անգամներ ասել եմ, այդ 120,000-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ է, և Հայաստանի Հանրապետությունը պարտավորություն ունի այդ 120,000 Հայաստանի քաղաքացիների նկատմամբ, ինչպես պարտավորություն կունենար, եթե Սոմալիում 12 հայ շրջափակման մեջ լինեի, 12 Հայաստանի քաղաքացի, նույնքան պարտավորություն պիտի ունենար։ Եվ ուրեմն չի կարող Հայաստանի Հանրապետությունը և այսօրվա իշխանությունը ձեռքերը լվանալ, ասելով, որ ես 120,000 Ադրբեջանի քաղաքացիներ են, ոչ, նրանք Հայաստանի քաղաքացիներ են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են Բաքվում եղող գերիները, որոնցով նույնպես պետք է զբաղվի Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ուրեմն ինչու է փակվել Բերձորի միջանցքը, փակվել է հստակ այդ 120,000 Հայաստանի քաղաքացուն իրենց բնական օրրաններից դուրս մղելու ռազմական նպատակադրումով։ Սա դժվար է նկատելը։ Եվ այդ 120,000-ին այնտեղ պահելը, դա ստրատեգիական կարևորագույն խնդիր պետք է լինի Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի Հանրապետության այսօրվա վաղվա իշխանության համար։ Եվ պետք է թողնել այս տադանումներ առավելապաշտության և նվազապաշտության միջև, հասնել ի վերջո ինչ-որ քաղաքական պրագմատիզմի, հասկանալ, որտեղ ենք, մեր ուժերը կշռել, որտեղ ենք, որպեսի կարողանանք այս հարցը լուծել։ Հիմա այո, մենք ունենք ինֆորմացիայի պակաս, ես ունեմ ինֆորմացիայի պակաս, կարող է դուք չունեք, ես ունեմ լրջագույն ինֆորմացիայի պակաս, որպեսի հասկանամ, թե որտեղ ենք մենք։ Այսօր ես երբ որ ուզում եմ գնալ Արցախ, ինձ ադրբեջանցին չի կանգնեցնում, չի կանգնեցնում նաև ռուսը, ինձ կանգնեցնում է հայ զինվորը, ասում է չես կարող գնալ։ Ուրեմն ով է փակել ճանապարհը։ Այս ամեն ինչ արվում է Հայաստանի այսօրվա իշխանության
թողտվությամբ, թույլտվությամբ եւ այո, ես լրջագույն կասկած ունեմ, որ համաձայնությամբ. Եվ այստեղ ես համաձայնություն եմ տեսնում, թաքուն, հետո կբացահայտվի երևի Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների միջև. Սա պետք է քանդել, սա պետք է բացել. Եվ այո, ես անթակույց եմ եղել այդ իմաստով, այս իշխանությունների քննադատության մեջ, եւ շարունակել եմ լինել, բայց չեմ էլ կիսում այն ծայրահեղ առավելապաշտական քարոզները, որոնք այն պարզ մտածում ունեն, թե հենց սրանք հեռանան ամեն ինչ լավ է լինելու, ոչ շատ ավելի վատ է լինելու, որովհետև այնպիսի փոսի մեջ ենք, որ այդ փոսի մեջից դուրս գալը պրագմատիկ եղանակով շատ դժվար է լինելու։ Պարոն Հակոբյանը ասաց եւ պարոն Արսենյանը հագադարձեց, մահապարտների մասին խոսեց, շատ ճիշտ բան ասեց։ Բայց մահապարտը սխալ ենք հասկանում, մահապարտը անպայման մարդի դաշտում չի։ Մահապարտ այն մարդն է, որը անձնական կյանքի վրա թկած ունի եւ իր համար կարեւորը ուրիշների բարօրությունն է, հայրենիքի բարօրությունն է, եկեղեցու բարօրությունն է։ Դրա մասին հազար անգամ ասել եմ այլ առիթներով։ Այո, մենք մահապարտներ ենք։ Կուսակրոնությունը եկեղեցվո մահապարտներն են։ Կուսակրոնները եկեղեցվո մահապարտներն են։ Եվ եթե եկեղեցին 1700 տարի բոլոր տեսակի փորձությունների միջով անցնում է, այդ մահապարտների շնորհիվ է։ Այսպիսի մահապարտներ են պետք Հայաստանի Հանրապետությանը, ազգային ժողովին, կառավարությանը, որոնք թկած կունենան իրանց սեփական ընտանիքի բարօրության վրա եւ կմտածեն այս երկրի եւ այս բանակի հզորության մասին։ Եթե դա ունեցանք, Լաչինի միջածքն էլ կբացվի, Արցախն էլ կդառնա, այո, Հայաստանի Հանրապետության անբաժան եւ անկախտելի մաս։